Դրաբերն է ուղիղ եթերում բարի երեկո։ Ադրբեջանն իսկապես պահանջում է, որ Հայաստանը փոխի պետության մայրօրենքը, հայտարարել է Իլհամ Ալիևը։ Հայաստանի սահմանադրության և այլ փաստաթղթերի փոփոխությունների դեպքում կարելի է հասնել խաղաղության և կնքել խաղաղության պայմանագիր Ադրբեջանի և Հայաստանի միջև արդեն դեֆակտո խաղաղություն կա։ Ադրբեջանի նախագահի խոսքն է փոխանցում Ռիանովստին։ Ըստ Ալիևի, երկու երկրի սահմանին արդեն մի քանի ամիս խաղաղ իրավիճակ է։ Մեր երկիրը ցավոք դեֆակտո ղեկավարվում է Բաքվից, Telegram-յան ալիքում գրել է Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանը, շեշտադրել է Ադրբեջանի նախագահի և Հայաստանի վարչապետի հռետորաբանության նմանությունը, երկուսն էլ խոսում են մեր երկրում սահմանադրական հանրաքվեի անհրաժեշտության մասին։ Սահմանադրություն փոխելու Ալիևի պահանջը ցույց է տալիս, թե որքան խղճուկ վիճակում է Հայաստանի իշխանությունը, գրել է Պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանը։ Ալիևի կողմից Հայաստանի ներքին գործերին ուղիղ խառնվելու նաև շանտաժի ցայտուն դրսևորում է, որն անթույլատրելի է։ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիներին ոչ Ադրբեջանը, ոչ այլ երկիր չէր կարող նման անթույլատրելի ոճով ու նախապայմաններով խոսել Հայաստանի Հանրապետության հետ։ Քանդել ծիծեռնակաբերդը չի բացառել Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը, եթե թշնամու պարտադրանք պահանջով օրվա իշխանությունը ուրանում է երրորդ հանրապետության հիմքերը ու փոխում սահմանադրությունը։ Չնայած սահմանադրության մասով արդարանում են, թե փոփոխման կոնկրետ ժամկետներ առայժմ չկան։ Զիջումների, ուրացումների ու հերքումների օրակարգից Լիլիթ Կասյանն է տեղյակ։ Փաշինյանական իշխանությունը վերացնում է երրորդ հանրապետությունը, Արծվիկ Մինասյանի պնդումն է։ Նիկոլ Փաշինյանը եւ իր վարչախումբը Հայաստանը ուզում է դարձնի ԿՊՍ-տան։ Առանց ազգային իղձերի, առանց նպատակների, առանց հայ մարդու ինքնության պահպանման։ Թուրք-ադրբեջանական տանդեմը Հայաստանից հերթական զիջումն է պահանջում փոխել սահմանադրությունը։ Այս իշխանությունը քան ինքը կա, իմացեք, անընդհատ պարտվելու ենք մենք, անընդհատ զիջվելու ենք, ի վերջո գալու է մի պահ, եթե շարունակեցին իրենք մնալ։ Գալու է մի պահ, որ ուղղակի հայ մարդ էստեղ իրավունք չունի ապրելու։ Հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության մասին գործող իշխանությունն ըստ Հայաստան խմբակցության քարտուղարի դադարել է խոսել, մոռացել է Արցախի հարցը ցեղասպանության միջազգային ճանաչումը։ Չի բացառում, որ ցեղասպանության հուշահամալիրն էլ քանդել տան։ Հայաստանն էլ Ադրբեջանից է պահանջում փոխել սահմանադրությունը, Ազգային ժողովի նախագահին են մեջբերում լրագրողները։ Ինչ եք ասել օրինակ Ադրբեջան, Ադրբեջանը ինչը պետք է հանի օրինակ։ Ես ենթադրում եմ, կամ իրենք ոչինչ չեն ասել, կամ չեն էլ տիրապետում ադրբեջանական սահմանադրական կարգավորներին կամ փաստաթղթերին։ Իսկ ընդհանրապես պատերազմում պարտություն կրած Հայաստանը կարող է ինչ-որ պահանջներ ունենալ Ադրբեջանից։ Ինչ պահանջի։ Կամ որ պահանջեց, ով է իրեն բանը տեղ դնում։ Նիկոլ Փաշինյանի ասածը այսօր Ալիևը պետք է անի։ Եթե կանի, եթե իհարկե Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պահպանելուն ուղված քայլ է անձնական օրինակ խնդրանքներ, հա։ Երկրի մայրօրենքը փոխելու հստակ ժամկետներ դեռ չկան, չկան նաև կոնկրետ իրավակարգավորումների մասին քննարկումներ, կամ միայն վարչապետի հայտարարությունը, Հայաստանը նոր սահմանադրության անհրաժեշտություն ունի, ասում է արտարադատության փոխնախարարը։ Պահանջներից մեկը, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ընդունված լինի Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից լեգիտիմ քվեարկությամբ։ Ըստ Արամ Մկրտչյանի, ժողովրդավարական և մրցունակ պետություն դառնալու ճանապարհին նոր սահմանադրությունը պետք գործող սահմանադրությունն էլ չի բավարարում։ Գործող սահմանադրությամբ մեր երկիրը ժողովրդավար և մրցունակ է, սակայն հասարակական հարաբերությունները, դրանք զարգացող հարաբերություններ են, իրավունքը նույնպես զարգացող հարաբերություն է, և այսինքն դրանք քարացած են և ենթակա են փոփոխության։ Եվ 3-6-րդ անգամ հանդիպեցին Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերն առանց սկզբունքների հստակեցման, Արծվիկ Մինասյանի խոսքով, Փաշինյանը խաղաղասիրության կեղծ կոնցեպտի տակ զիջում է հայրենիքը, պնդումները, թե 29800 քառակուսի կիլոմետրն է պահպանում, կեղծ թեզը։ Ալիևը հոխորտում է, խոսում է, այնինչ տիրապետության տակն է, ինն է, և պետք է մնացածներն էլ տակ կոնցեպտից, հայկական կողմը զրո արձագանք։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լերաբեր։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր կինը Անի Գևորքյանը 2 ամսով կալանավորվեց, մեղադրվում է պաշտոնական դիրքը չարաշահելուն օժանդակելու մեջ։ Ինձ ճիշտ հասկացեք, շատ բան չեմ կարող բարձրաձայնել, ասել է փաստաբանը հակակոռուպցիոն դատարանի որոշումից անմիջապես հետո, և հայտնել ահա այսքանը։
Երկու ամսով կան անկատվել դատարանը նախնական, որոշումը դեռևս պատրաստ չի քաղվածքի տեսքով է ստանալուն պես, համիջանքպես բողոքարկվել է վերադաս դատարան։ Իրավաչափ չեք համարում այսինքն։ Բնականաբար ոչ։ Մեղադրվում է պաշտոնական դիրքի չարաշահելուն, օժանդակելու մեջ։ Ես չեմ կարող ձեզ ամբողջ գործի հանգամանքները ներկայացնել։ Մեղմացուցիչ հանգամանք չկա, բնականաբար ամբողջ մեղմացուցիչ։ Կարծեմ անչափահաս երեխաներ ունի խնամքին։ 2-4 տարեկան այդ ամբողջ բոլոր հանգամանքները անտեսվել են։ Ո՞վ է դատավոր։ Ինչպես։ Նույն այս բանը մեղավորին։ Դեռևս ընդհանրապես այդ մասով դիրքորոշում չենք հայտնել։ Դատավորն ո՞վ է։ Մերի Մոսինյան։ Հիշեցնենք, երեկ երեկոյան ձերբակալվել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր Կարլեն Սիմոնյանի կինը Անի Գևորգյանը։ Նա երկար տարիներ աշխատել է IT ամենահայտնի կազմակերպություններից մեկում, Սիներջիում ծրագրերի ղեկավար է եղել։ Մոտ 1.5 տարի առաջ Սիներջին էկոնոմիկայի նախարարության հայտարարած տենդերներից մեկին է մասնակցել։ Մասնակցել են 4 ընկերություն, սակայն տենդերը չեղարկվել է և Սիներջին էլ բնականաբար չի հաղթել։ Հակակոռուպցիոն դատարանը դատավոր Վահե Դոլմազյանի նախագահությամբ բավարարել է քննիչների բողոքը և 2 ամիս ժամկետով կալանավորել նաև Սիներջի ընկերության տնորեն Աշոտ Հովհանիսյանին։ Սիներջի հիմնադիր տնորեն Աշոտ Հովհանիսյանը երկխաղաղացի է, նաև Միացյալ Նահանգների քաղաքացիություն ունի։ Նա Վիցեմիս Եվրոպա 2005 գեղեցկության մրցույթում հաղթած հաղորդավարուհի Լուսինե Թոմասյանի սկեսրայրն է։ Հայտնի էր դարձել, որ տեղեկատվական տեխնոլոգիաների ամենահայտնի կազմակերպություններից մեկի Սիներջիի մի խումբ աշխատակիցներ ձերբակալվել են էկոնոմիկայի նախարարությունում ձերբակալություններից, այդ թվում փոխնախարար Անի Իսպիրյանի ձերբակալությունից։ Հետո բացառվում է, որ կոռուպցիոն շղթան ինձ հասնի այս գործի համատեքստում, ասել է էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, իսկ կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը պետական գնումներին անդրադառնալով այսպիսի ելույթ է ունեցել. «Մեզ մեղադրում են, թե փողը տալիս ենք, հետո քարուփայտով ընկնում էր ետևից»։ Լուրջ կազմակերպությունները խուսափում են գործ ունենալ կառավարության հետ, իրեն էլ ասել են՝ «Գանք մասնակցենք պետական գնումներին, ՊՎՑ-ն, ԱԱՑ-ն, ՀԿՑ-ն գալու են մեր ետևից»։ Մի խոսքով փոխադարձ տհաճություն կա ըստ կառավարության ղեկավարի։ Նա դժգոհել է նաև շատ մասնագետների պատկերացումներից, հայտարարելով՝ հնացած են, ամեն ինչը դիպլոմով չէ, ոչ էլ գիտական աստիճանով։ Փաշինյանը խոսել է նաև ինչ-որ գայլերի մասին, որ անտառից դուրս են գալիս կառավարության նուտում։ Բազմազան այս մտքերն իմի է բերել Արփիթ Համրազյանը։ Առաջնորդվենք անմեղության կանխավերկածով, առաջարկում է էկոնոմիկայի նախարարը, երբ լրագրողներն իր արդեն նախկին տեղակալի և ևս 6 անձի ձերբակալման մասին են հարցնում։ Ոչ բյուջեի միջոցներ են ծախսվել, որ հետո գնանք հասկանանք, թե ոնց է ծախսվել, և չկա որևէ կերպ մոտիվացված լինելու հանգամանք։ Արդյոք այս ձերբակալությունները կապ ունեն ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջ նկատմամբ հարուցված քրեական հետապնդման հետ, Քերոբյանը տեղյակ չէ։ Իր նախկին տեղակալին առնչվող գործով հստակ պարզաբանումներ է ակնկալում։ Առերևույթ կոռուպցիոնը պետք է բացատրեն, թե ինչ է։ Չէ, առերևույթ կոռուպցիոնը պետք է նկաշարք, չգիտեմ, ասենք իրա բարեկամին ինչ-որ տենդեր նվիրել և դրա ներքո, ասենք, փողերի տեղաշարժ, որը չկա։ Իդեպ, էկոնոմիկայի նախարարին այս գործի շրջանակներում չեն հարցաքննել, իսկ տեղյակ է արդյոք մարդու իրավունքների պաշտպանը ձերբակալվածների մեջ կան մանկահասակ երեխաներ ունեցող կանայք։ Ես չեմ կարող նման տեղեկատվություն փոխանցել, որովհետև ես իրավասու չեմ նման տեղեկատվություն փոխանցել։ Լրագրողների այն դիտարկմանն էլ, թե մարդու իրավունքների պաշտպանին դեռևս ընկալում են որպես իշխանության շահերը սպասարկող անձ և նա չունի բավարար ժողովրդականություն, Մանասյան արձագանքեց։ Անկեղծ ասած, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում գրում հանրային առումով պոպուլյար լինելը, որովհետև ես նաև իմ ապագայի համար, ինչպես նախկինում, ինչպես այժմ և նաև ապագայում պատրաստվում եմ մասնագիտական գործնությամբ զբաղվել և մասնագիտական գործնության շրջանակներում թե նախկինում, թե այժմ և թե հույս ունեմ ապագայում միշտ հաջողություններ թե ունեցել եմ, թե հույս ունեմ ունենալու եմ, բայց դա իմ աշխատանքից է կախված։ Կոռուպցիայից Փաշինյանն էլ է խոսում գործադրի նիստին։ 2018-ից հետո մենք շատ մեծ քայլերով հակակոռուպցիոն քաղաքականության մեջ շատ մեծ քայլերով առաջընթաց արձանագրեցինք, հետո այդ առաջընթացը կամ կանգնեց կամ դանդաղեց։ Իսկ թե ինչու է այդպես, Փաշինյանն ունի բացատրություն։ Ինչքան մեծ առաջընթաց ես ունենում, հետագա առաջընթացը ավելի դժվար է դառնում։ Իսկ կոռուպցիայի դեմ պայքարելու կառավարության կամքը չի նվազել, վստահեցնում է Փաշինյանը։ Հակառակը ավելացել է այդ քաղաքական կամքը։ Իսկ թե ինչ տրամաբանության մեջ են տեղավորվում պետական հատվածի չարաշահումներին առնչվող քրեական գործերը, Փաշինյանը չասաց, փոխարենը կասկածի տակ դրեց տարբեր ոլորտներում մասնագիտացած մարդկանց խորհուրդները։ Որ ասում են, այս հարցը կառավարությունը քննարկում է, բա մի հատ մասնագետներին չի հարցնում, բայց ջորջ, մենք պետք է հասկանանք, այն մարդիկ, ովքեր մասնագետի դրոշով ասենք շքերթ են անում, իրանք ինչքանով են մասնագետ, կամ ինչի մասնագետ են,
կամ այն մասնագիտությունը, որ իրանք ունեն, 2024 թվի կարիքներին ինչքանով է բավարարում, լավ ամեն ինչը դիպլոմով չի։ Ըստ Փաշինյանի այժմ քաղաքական առաջնորդության ժամանակն է։ Աշխարհ կիլոմետրերով գնացել է իրանք մեր բանից փեշերից հետ են պահում, ասում են, չգնաք այդտեղ, այդտեղ բանա, չի լինի, անտառ չմտնեք, գայլը մեզ կուտի։ Է, անտառ չենք մտնում, գայլն է անտառից դուրս գալիս մեզ ուտում։ Արփինե Թամրազյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ 1000 դրամ վերականգնելն այնքան սկզբունքային է, որ դրա համար կարելի է 50,000 դրամ կամ նույնիսկ 1 միլիոն դրամ ծախսել։ Իր ընկալումն է պետական վերահսկողական ծառայությանը փոխանցել Նիկոլ Փաշինյանը, երբ երեք լսել է ծառայության 2023 թվականի գործնական հաշվետվությունը։ 303 անց Հայաստանից դեռևս անհետ կորած է համարվում, հայտնում է Կարմիր Խաչի մամուլի ծառայությունը։ 2023 թվականին 62 ընտանիք դիմել է կազմակերպությանը իրենց անհայտ կորած հարազատների համար որոնման հայտեր բացելու նպատակով։ Միայն 12 ընտանիք է պարզել հարազատների ճակատագիրը։ Այսօրվանից ուժի մեջ է մտնում Հռոմի կանոնադրությունը, Հայաստանը պաշտոնապես միանում է միջազգային քրեական դատարանին։ Հիշեցնենք, խորհրդարանը միայն իշխող քաղաքացիական պայմանագրի 60 կողմձայնով վավերացրել է Հռոմի ստատուտը։ Կրեմլից արձագանքել էին Հռոմի ստատուտի վավերացումը ճիշտ քայլ չէ երկկողմ հարաբերությունների տեսանկյունից, պաշտոնական Երևանն էլ պատճառաբանել էր, որ Հռոմի կանոնադրությանը միանալը նպատակ ունի Ադրբեջանին պատասխանատվության ենթարկել ռազմական հանցագործությունների համար։ Եվ այսօրվա Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովի արձագանքը։ Ռուսաստանի համար կարևոր է, որ հայ-ռուսական հարաբերությունները չտուժեն, Մոսկվայի համար այդ հարաբերությունները թանկ են, ասել է Պեսկովը։ Իրեն անցյալ տարի միջազգային քրեական դատարանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կալանավորման միջազգային օրդեր է տվել։ ՀԱՊԿ միջոցառումներին Երևանի չմասնակցելը մասամբ արևմուտքի ճնշման արդյունք է, ՌԻԱ Նովոստիին ասել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ՀԱՊԿ հարցերով հատուկ հանձնարարություններով դեսպան Վիկտոր Վասիլևը։ Նա հույս ունի, որ բանականության ձայնը վաղ թե ուշ կհաղթի զգացմունքներին, քանի որ Հայաստանի անվտանգության ապահովումն անհնար է առանց ՀԱՊԿ-ի։ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունում բացառում են ՀԱՊԿ-ից Հայաստանի դուրս գալու հնարավորությունը։ Ռուսաստանի Դաշնության հարավային ռազմական օկրուգի հատուկ նշանակության վաշտը Հայաստանում զորավարժություն կանցկացնի։ Բարձր լեռնային պայմաններում զինվորականները տարածքահատելու վազքի ընթացքում հակադիվերսիոն առաքելություններ կիրականացնեն, շարժվելով լիակատար ռադիո լռության մեջ, պայմանական հակառակորդի միջոցները ռադիո ճնշելով։ Հատուկ ուշադրություն է դարձվելու պայմանական հակառակորդի թիկունքում գործելու ունակությանը, դիտարկում է իրականացվելու, քողարկվելու և ռազմաբազայի հրամանատարության հետ կապ պահպանելու կարողության վրա։ Ռուսաստանի Դաշնության դրոշի ատրիբուտները պղծած Սամվել Շիրինյանին մեղադրանքի առաջադրվել հատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն կամ թշնամանք հրահրելուն կամ քարոզելուն ուղված հրապարակային խոսք տարածելու հոդվածով։ Հիշեցնենք, Շիրինյանն անարգել էր պաշարված Լենինգրադի երեխաների հիշատակին նվիրված հուշարձանը։ Նա ծաղկեպսակներից պոկել և տրորել էր Ռուսաստանի դրոշի գույներով ժապավենը, նկարահանելով տեսանյութը։ Երևանի ավականին փետրվարի 5-ին արտահերտ նիստը գումարելու Հայկ Մարությանին և ևս 4 ավականու անդամի՝ Նարինե Հայրապետյանի, Սոնա Աղեկյանի, Գևորգ Ստեփանյանի, Զարուհի Փոստանջանի լիազորությունները դադարեցնելու հարցով, հայտնում են Երևանի քաղաքապետարանից։ Ոչ ասել մշակութային ավերին, Հայաստանի վաստակավոր արտիստուհի Աննա Մայլյանը վտանգը շատ մոտիկից է տեսնում։ Տիրախային հարվածներ են պետության գոյության հիմնասյուներին։ Ակնկալում է, որ մշակութային համախմբում կլինի հոգևոր արժեքների վերջնական կազմականդում ու ոչնչացում չի լինի։ Ինչպես է դա հնարավոր, Նաիրա Փայտյանն է լսել։ Երկչուհի Աննա Մայլյանին մտահոգում են իշխանությունների թիրախավորումները, հայ եկեղեցի, հայ մշակույթ, հայոց պատմություն և իհարկե հայոց բանակ։ Մեր մեջ պիտի այդ գիտակցությունը չմեռնի երբեք, որ բանակը ամենակարևոր կառույցն է, որ մենք պետք է պահպանենք, լինենք բանակի կողքին։ Ես խոնարհվում եմ մեր այսօր մեզ հետ ապրող, մեր կողքին ապրող բոլոր կրված մարդկանց առջև խոնարհվում եմ և փառք մեր հերոսներին, որտեղ մեր ազգը բոլոր պատմական ժամանակահատվածներում մեր ազգը տվել է մեր հողը
մեր հողը տվել է հերոսների։ Աննա Մայլյանը պատմում է, որ օր-օրի իր անհանգստություններն ավելանում են, չի հաշտվում Արցախի կորստի հետ։ Գիշերը չեմ քնում, մտահոգ եմ, թե Արցախը ինչի հանձնեցին, ինչու պիտի Արցախցին իր հողում չապրի, ես չեմ հասկանում, ես ինչ մրձավանջ է։ Հայրենիքը թշնամուն հանձներով չբավարարված իշխանությունները արշավ են սկսել ամեն ազգայինի դեմ, հայկականի դեմ, հայոց հազարամյա պատմության դեմ։ Շնորհակալ եմ պատմության ամբիոնին, որ նման այսօր ունեցել է անդրադարձ, շնորհակալություն, բայց դա քիչ է։ Պետք է կտրուկ մասնագետներ, ինչ մասնագետներ մենք ունենք, պատմաբաններ, պետք է շատ կտրուկ, ակտիվ, ինչ-որ միասնական խումբ քաղաքացիները պետք է տեսնեն, ես որպես քաղաքացի ուզում եմ մի հատ խումբ տեսնեմ մասնագետների, հավաքվեցին, հարցը լուծեցին։ Աննա Մայլյանը մեծ վտանգ է տեսնում նաև հակաեկեղեցական արշավների ձեռնարկումներում, սա ոչ թե ինչ-որ մարդկանց սուբյեկտիվ դիրքորոշում է, այլ ծրագրված վերևներից եկող ու թելադրվող քաղաքականություն։ Եկեղեցին որպես ինստիտուտ, կարևոր ազգային ինստիտուտ, թիրախավորվում է հատուկ նպատակով։ Ինչու է ռեակցիան լինում շատ ուշ, ինչու մենք պետք է օրեցօր պայքարենք դրա համար, դրա շուրջ, ինչու մենք հենց մեր երկրի մեջ պետք է հակա եկեղեցական ինչ-որ շարժումների հանդիպենք։ Ազգային մշակույթը հոգևոր արժեքները ամեն ինչից վեր դասող Աննա Մայլյանը խորհուրդ է տալիս ապաշխարել։ Մի փոքր գոնե պատուհան բացվի, անպայման, մենք հիմա մխրճված ենք այդ, ինձ թվում է բոլորս էլ այդ զգում ենք, էլի, մխրճված ենք ինչ-որ աղբի մեջ, մխրճված ենք, որտեղից շատ դժվար կարող ենք փրկվել, փրկության ճանապարհը կա։ Նաիրա Փայտյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։ Կուսության ստուգումը բռնության տեսակ է, որը պետք է բացառել։ ԿՊԱ-ական 3 կին պատգամավորներն իրենց նախաձեռնած օրենսդրական բարեփոխման նախագիծը հիմնավորելով հիմնականում շեշտադրել են այս հանգամանքը։ Լրագրողի հարցին՝ տարածված են արդյոք նման ստուգման դեպքերը, պատգամավորները պատասխանել են իհարկե, եւ որ իրենց բազմաթիվ նման դրվագներ են հայտնի։ Ընտանեկան բռնության մասին օրենքում ԿՊԱ-ական 3 պատգամավորի ներկայացրած փոփոխությունների օրինագիծը խորհրդարանի լիագումար նիստի օրակարգ առաջարկվել է ներառել գլխադասային հանձնաժողովի դրական եզրակացության։ Խաչանուշ Գրիգորյանը կպատմի։ Ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքում ծավալուն փոփոխություն լրացումներ են առաջարկվում սկսած վերնագրից։ Հիմնական զեկուցողն ասում է 2017-ին ընդունված օրենքը ոչ մի անգամ չի փոխվել, մինչդեռ նրա գործողության ընթացքում խնդիրներ են իհայտ եկել, որոնք գործող օրենքով չեն կարգավորվում։ Մեր այս ամբողջ նախաձեռնությունը հիմնված է այդ բացերը լրացնելու վրա։ Նախագծով առաջարկվում է հստակեցնել արկա սահմանումները, համապատասխանեցնել դրանք քրեական օրենսգրքի սահմանումներին, որն ավելի ուշ է ընդունվել, քան գործող օրենքը ընտանեկան բռնության մասին։ Զոհի կարգավիճակ է սահմանված նաև բռնության նականատես երեխաների համար, իսկ բռնության ենթարկվածի համար նախատեսվում է ոչ միայն առաջինային բուժօգնություն, այլև անվճար ու արտոնյալ պայմաններում հիվանդանոցային բուժօգնություն։ Օրենքի 3-րդ հոդվածի համար առաջարկվում է հետևյալ շարադրանքը. ընտանիքում և կենցաղային բռնություն է համարվում ֆիզիկական, սեռական, հոգեբանական կամ տնտեսական բռնի արարքը, անտեսումը կամ հետամտումը, որոնք կատարվել են ընտանիքի անդամների կամ զուգընկերների կամ նախկին զուգընկերների միջև։ Արդյոք այս նախագծի մշակումից առաջ, մշակման ընթացքում կամ մշակելուց հետո դուք հանդիպել եք սեռական փոքրամասնության ներկայացուցիչների հետ, արդյոք քննարկել եք նրանց հետ այս նախագիծը, և արդյոք այս նախագիծը որևէ կերպ առնչվում է այդ համայնքի ներկայացուցիչներին։ Պատասխանը ընդդիմադիր պատգամավորին չբավարարեց։ Իշխանական մեծամասնության հետ վիճաբանության արդյունքում Արեգնազ Մանուկյանը լքեց նիստը, բայց կարծիքներ հնչում են, որ զուգընկեր եզրույթով օրինագծի հեղինակները միասեռականության թաքնված քարոզ են անում։ Մինչ այդ ընտանեկան բռնության օրենքը կարողանում էր պաշտպանել միայն մարդկանց, ովքեր գրանցում ունեին, այսինքն իրենց հարաբերությունների գրանցումը կատարված էր քաղաքացիական ակտերի
Զաքսավորված մարդկանց, իսկ մարդիկ, ովքեր օրինակ նշանված էին կամ ենթարենք հանդիպել են իրար հետ կամ հանդիպում են իրար հետ, դուրս էին մնում այս կարգավորման դաշտից և բռնության ենթարկված այդ անձին, ովքեր չունեին նման իրավական այս կարձանագրում, բնականաբար անպաշտպան էին մնում և չէին կարողանում իրենց իրավունքները պաշտպանել։ Եթե ընտանիք չէ ու փաստորեն բռնությունն էլ ընտանեկան չէ, ինչու խնդիրը չի կարող կարգավորվել ուղղակի քրեական օրենսգրքով։ Որովհետև եթե մարդիկ ունենում են, այսպես ասած, սիրային կապին հատուկ հարաբերություններ, բնականաբար իրանք շատ ավելի խոցելի են իրանց զուգընկերոջ համար, քան այն մարդիկ, ովքեր ուղղակի փողոցում պատահական անցորդներ են։ Նախագծի համահեղինակը միաժամանակ շեշտում է. Հայաստանի Հանրապետությունում օրենքի առաջ հավասարեն բոլորը և բռնության պետք է ենթարկվեն, բռնության ենթարկումը, այսինքն բռնության ենթարկված անձինք պետք է պաշտպանվեն անկախ որևէ հանգամանքից։ Կառավարության ներկայացուցիչ նարարկություններ չուներ և հանձնաժողովի եզրակացությունը դրական էր։ Խաչանուշ Գրիգորյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Երթևեկության կանոնների խախտման տուգանքը կարող է զեղչվել 20, հետո արդեն 30%-ով։ Ինչ պայման է գործում, հարցի պատասխանը տվել է ազգային ժողովի պետային իրավական հարցերի մշտական հանձնաժողովը։ Թեթևանում է արդյոք իրավախախտ վարորդների հոգսը, թե պարզապես ավելանում են մուտքերը պետ բյուջե։ Լիլիթ Կասյանից կիմանանք։ Կառավարությունն արդարացված չի համարում տեսալուսանկարը հանման սարքերով արձանագրված ճանապարհային երթևեկության կանոնների խախտման թղթային ծանուցումների համար տարեկան շուրջ 1.5 միլիարդ դրամ հատկացնելն ու առաջարկում է միջանկյալ լուծում։ Թղթային ծանուցումը փոխարինել էլեկտրոնային ծանուցմամբ, եթե քաղաքացին որոշի ծանուցումը ստանալ էլեկտրոնային փոստի հասցեին։ Եթե գործ ունենք 5000 դրամ, այսպես ասեմ, տուգանքի հետ, ապա եթե անձը տրամադրում է էլեկտրոնային փոստի հասցեն, ապա տուգանքի նշանակված չափը դառնում է 4000 դրամ, որովհետև դրա նկատմամբ գործում է 20% ձեղչային կանոնը։ Իրավախախտ վարորդները նաև բոնուսային տարբերակի հնարավորություն կունենան, եթե որոշեն տուգանքը վճարել 15-օրյա ժամկետում։ Եթե քաղաքացին 15-օրյա ժամկետում կվճարի սահմանված տուգանքը, ապա նրա համար տուգանքի նկատմամբ կգործի 30% ձեղչի կանոնը։ Այսինքն, եթե 70%-ի չափով վճարված է լինելու տուգանքը, ապա պարտավորությունը համարելու ենք ամբողջովին կատարված։ Ընդ որում երկու պայման է այսինքն ստացվում. 15-օրյա ժամկետում վճարել և վճարել 70%-ի չափով։ Այս երկու պայմանների միաժամանակյա բավարարման դեպքում պարտավորությունը կհամարվի ամբողջությամբ կատարված։ Պետական ռեսուրսները կխնայվեն, իրավագիտակից քաղաքացու վարքագից կունենանք փոփոխությունները, հենց այսպես է բացատրում Արփինե Սարգսյանը, Արծվիկ Մինասյանն այլ կարծիքի է։ Սարսափելի մի քանի անգամ, տասնյակ անգամներ առանձին վարչական տուգանքներ բարձրացել։ Եթե պետք է բարձրացնեք, հետո զեղչ անեք, որպեսզի մարդն արագ վճարի, նշանակում է նպատակը ոչ թե տուգանքի չափի որոշման, ոչ թե անձին տեղափոխել դեպի իրավական ընկալման դաշտ, այլ ընդամենը ապահովել պետական բյուջե անհրաժեշտ վճարումներ։ Սոցիալական լարվածության մեղման մասին է խոսում ներքին գործերի փոխնախարարը, միաժամանակ փաստում, պետությունն արդեն իսկ արձանագրել է շուրջ 8 միլիարդ դրամի չկատարված ակտեր, որոնք հարկադիր կատարման ծառայություն ունեն։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լերաբեր։ Փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ կան Փակեն Արագածոտնի մարզում Ամբերդ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից դեպի Ամբերդ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները։ Վարդանյաց լեռնածքը կցորդիչով բեռնատարների համար անցանելի է անվաշխտաների կիրառման դեպքում։ Ստեփան Ավանի և ոլորանները դժվարանցանելի են կցորդիչով բեռնատարների համար, լարսը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Եղանակը Հայաստանում հիմնականում առանց տեղումների է լինելու օդի ջերմաստիճանը փետրվարի 3-ին և 6-ին աստիճանաբար կբարձրանա 10-ից 12 աստիճանով, Քամինարևմտյան 2-ից 4 մետր վարկյան արագությամբ։ Փարիզի Պիկասոյի թանգարանում ցուցադրվում է Երվանդ Քոչարի տարածանկարը։ Ցուցադրությունը նվիրված է կոլեկցիոներ, ժամանակակից արվեստի հովանավոր Լեոնս Ռոզենբերգի բնակարանի ձևավորմանը։ Հանդիսանալով ժամանակի գեղարվեստական ավանգարդի առաջնորդ, Ռոզենբերգը վերափոխել էր իր փարիզյան տունը ի պատիվ այն արվեստագետների, որոնց այդքան սիրում էր։ 12 նկարիչներ, որոնց թվում Երվանդ Քոչարը։ Ցուցադրված տարածանկարը Քոչարը ստեղծել է 1934 թվականին։ Այն այժմ պատկանում է Փարիզի Պոմպիդու կենտրոնի հավաքածուին։
Ֆիզիկական կուլտուրայի և սպորտի ինստիտուտի նկատմամբ հարուցված քրեական գործը շարունակվում է, բայց բուհի ներսում կառավարման ճգնաժամը հաջողվել է հաղթահարել։ Ինստիտուտը բնականոն աշխատանքային հուն է վերադարձել, հայտարարել է ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Տիգրան Սիմոնյանը։ Ասել է, ֆիզկուլտ ինստիտուտն այլ բուհի հետ միավորելու ծրագիր չկա։ Ինչ ծրագրեր կան առողջ մարմնում, առողջ հոգի կոնցեպտում, Արսեն Դումանյանն է լուսաբանել։ Կարատեի և դյուդոյի ֆակուլտետների ուսանողները երկար ժամանակ է չեն կարող պարապմունք անել իրենց դահլիճներում։ Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի ինստիտուտում կոռուպցիայի հատկանիշներով հարուցված քրեական գործը միջազգային մակարդակ է տեղափոխվել։ Գործի էությունը ներկայացնում է բուհի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Տիգրան Սիմոնյանը։ Ճապոնիայի դեսպանատունը մեզ կտրամադրի որոշակի գումար և մենք կվերանորոգենք կարատեի և ձյուդոյի դահլիճը։ Դահլիճը վերանորոգվել է, բայց Ճապոնիայի դեսպանատունը պրոբլեմներ է տեսնում և չի ընդունում այդ գործը, որովհետև այնտեղ բացահայտվել են որոշ կոռուպցիոն ռիսկեր։ Նախկին ռեկտոր Դավիթ Խիթարյանի պաշտոնավարման շրջանում բուհի անունը մի քանի քրեական գործերի շրջանակում էլ էր շրջանառվում։ Իսկ ինստիտուտի ներսում կառավարման ճգնաժամ էր հասունացել, լարվել էին հարաբերությունները կոլեկտիվի ներսում, ասում է Տիգրան Սիմոնյանը։ Դրսից բերած մասնագետների մի մասը հեռացրել էին իրենց նախկին աշխատանքի վայրից և, եթե չեմ սխալվում, ինչ-որ կոռուպցիոն ռիսկերի հետ կապված, և այդ մարդկանց, եթե բերում են մեր ինստիտուտ և նշանակում են առանցքային դիրքերում, դա ոչ մի լավ բան մեզ չէր բերի։ Բուհում այսօր 166 դասախոս է աշխատում ու 159 վարչական աշխատող, այսպիսի ժառանգություն է թողել նախկին ռեկտորը։ Փորձում էր անգամ կրճատումներ անել դասախոսների շրջանում։ Այսպես պետք է բուհը միավորվեր մանկավարժական համալսարանի ու Բրյուսովի անվան ինստիտուտի հետ։ Նախատեսված ճակերտավոր բարեփոխումների ընթացքում ինստիտուտից դուրս կմնային ևս դասախոսական կազմից, այդ իմ նշած թվից մոտավորապես մի 40%-ը։ Ռեկտորի ԺՊ-ն էլ է կրճատումներ խոստանում, բայց դրանք դասախոսների շրջանում չեն լինելու։ Կրճատումներ ցավոք սերտի լինելու են, այո, բայց որպեսի ինստիտուտը կարողանա իր ֆունկցիան կատարի, դա անխուսափելի է։ Այսինքն ոնց որ ուրջացրել ենք այդ վարչակազմը, հենց էլ հետ պետք է գնանք։ Այս պահին ինստիտուտը այլ բուհի հետ միավորելու ծրագիր չկա։ Նման միավորմանը Տիգրան Սիմոնյանը դեմ է։ Փորձում էին կրճատել ուսումնական պրոցեսի շաբաթները, որը որակի հետ ոչ մի կապ չուներ և որը հետապնդում էր մի նպատակ, ինչ-որ ֆինանսական հոսքերի գեներացում։ Իսկ նախկին ռեկտորը իր հերացումը պայմանավորել էր քաղաքական ենթատեքստով։ Սա իրականության հետ կապ չունի, հայտարարում է ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը։ Արսեն Դումանյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։ Լրաբերի ռեպորտաժները և այն ամենը, որ դուրս է մնացել մեր լրահոսից, կարող է հոսել ձեր դիվայսներով։ Միացեք Լրաբերի Telegram ալիքին, հղում էկրանինը։ Մեր Telegram ալիքում ձևաչափն այնպիսին է, որ օպերատիվորեն կարողանանք տեղեկանալ նվազագույն ժամանակուջանք ներդնելով։ Շնորհակալ ենք վստահության համար։ Խաղաղ գիշեր։